Վերջապես բարի գալուց։ Շատ ուրախ։ Արագած համայնքի հարգելի բնակիչներ, ողջունում եմ բոլորիդ եւ ես խնդրում եմ, որ մենք մեր այսօրվա հանդիպումը սկսենք Արագած համայնքի բնակիչ 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված ժամկետային զինծառայող Արթուր Սամվելի Ղազարյանի հիշատակը 1 րոպե լռությամբ հարգելով Շնորհակալ եմ շատ։ Հարգելի ներկաներ, ինչն է մեր այսօրվա այցի նպատակը։ Մեր այսօրվա այցի նպատակը զրույցն է, զրուցելը ձեզ հետ, որովհետև մենք բոլորս անցել ենք շատ դաժան մի փորձության միջով եւ պետքա օգնենք իրար, կիսվենք իրար հետ, որպեսզի կարողանանք վերականգնել հույսը, որպեսզի կարողանանք վերականգնել հավատը, որպեսզի կարողանանք վերականգնել վստահությունը ապագայի նկատմամբ։ Առաջին հարցը իհարկե, որին պետքա պատասխան տրվի, հետևյալն է, ինչու ընկան մեր նահատակները, հանուն ինչի։ Եվ էլի ուզում եմ ընդգծել, որ հենց նրանց զոհողությունների բերումով է, որ Արցախը այսօր թեկուս վիրավոր, բայց կանգուն է։ Եվ մեր ամենամեծ ծառայությունը մեր նահատակների հիշատակի առաջ կլինի այն, երբ մենք Հայաստանը կառուցենք նորովի, Արցախը կառուցենք նորովի։ Եվ ես ուզում եմ ասել, որ ընդամենը 2 օր առաջ հավանաբար տեղյակ եք, որոշում կայացվեց, որ Արցախում պետքա իրականացվի 110 միլիարդ դրամի բնակարանաշինական ծրագիր Հայաստան համահայկական հիմնադրամի հետ։ Ես իհարկե հաշվարկները կանենք, բայց ուզում եմ ասել, որ մեծ հավանականություն կա, որ այս ծրագիրը, որը մենք կիրականացնենք 3 տարվա ընթացքում, համեմատելի է նախորդ 30 տարվա ընթացքում հիմնադրամի կողմից Արցախում իրականացված բոլոր ծրագրերի հետ եւ չի բացառվում, որ ավելի մեծ է։ Ես ձեզ մի այսպիսի վիճակագրություն բերեմ։ Ուրեմն մինչև 2020 թվականը ներառյալ Հայաստան համահայկական հիմնադրամը 92 թվականից մինչև 20 թվականը Հայաստան համահայկական հիմնադրամում հանգանակվել է մոտավորապես 313 միլիոն դոլար 92 թվականից մինչև 2020 թվականի սեպտեմբերը։ Մենակ պատերազմի ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամում հանգանակվել է շուրջ 220 միլիոն դոլար։ Պատկերացրիք 28 տարվա ընթացքում 313 միլիոն դոլար, 2 ամսվա ընթացքում 220 միլիոն դոլար։ Եվ այն ծրագիրը էլի եմ ասում, որ մենք Արցախում կիրականացնենք, դա թերևս պատմության ընթացքում Արցախում իրականացված ամենամեծ ծրագիրն է լինելու, որը ուղղված է լինելու բնակարանաշինությանը, իրենց տներից զրկված քաղաքացիներին բնակարանով ապահովելու եւ նաեւ ուղղված է լինելու անհրաժեշտ ենթակառուցվածքների վերանորոգմանը, կառուցմանը։ Բայց ես ուզում եմ խոսել նաև Հայաստանի մասին։ Էլի մեր ընկած եղբայրների հիշատակի առաջ մեր ամենամեծ ծառայությունը պիտի լինի այն, որ մենք Հայաստանի Հանրապետությունը կառուցենք նորովի, Արցախը եւ Հայաստանը կառուցենք նորովի։ Որտեւ գիտեք, ես գալիս եմ արդեն այս ընթացքում երկրորդ մարզն է, որ այցելություն ենք իրականացնում եւ անցնում եմ այս գյուղական համայնքների միջով։ Եվ տեսնում եմ բակերում ձեր այդ ջերմոցները,
տեսա ելակը արդեն ծաղկել է։ Եվ ակնհայտ է, որ մարդիկ հողի վրա աշխատում են։ Բայց գյուղի, համայնքի փողոցները տեսնելով, տները տեսնելով, հասկանում են, որ այդ աշխատանքը բարեկեցության չի վերածվում, համենայն դեպս այնպիսի բարեկեցության չի վերածվում, ինչպիսին այդ աշխատանքը արժի։ Մեր գյուղացին չարչարվում է, ճիշտ է, հաճախ ծայրը ծայրին հասցնում է, շատ հաճախ ծայրը ծայրին չի հասցնում։ Ինչն է պատճառը, որ մենք այսքան աշխատում ենք, այսքան աշխատել ենք, բայց բարեկեցությունը այնուամենայնիվ չի ստեղծվել։ Այս հարցի շուրջ մենք պետք է շատ մտածենք։ Եվ մեր մեծագույն խնդիրը պետք է լինի մեր երկրի անվտանգությունը եւ բարեկեցությունը ապահովելը։ Եվ կառավարության խնդիրը պետք է լինի մեր երկրի անվտանգությունը եւ բարեկեցությունը ապահովելը։ Եվ մենք պետք է կենտրոնանանք այս խնդիրը լուծելու համար։ Պատերազմի արդյունքների հետևանքների մասով ես ելի ուզում եմ ընդգծել, որ մեր ժողովուրդը 30 տարվա ընթացքում անվտանգությանը բանակին տվել է ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ։ 30 տարվա ընթացքում դուք կրել եք բազմաթիվ զրկանքներ, հանուն անվտանգության, հանուն բանակի, հանուն Արցախի։ Եվ այդ առումով ուզում եմ ասել, շատ կարևոր եմ համարում, որ պատերազմի հետևանքով ձեզնից որևէ մեկը իրեն պարտված չզգա։ Շատ կարևոր է եւ մեր ժողովուրդը իրեն պարտված չզգա։ Ես ասել եմ, որ այդ պարտության պատասխանատվությունը ամբողջությամբ ես վերցնում եմ ինձ վրա։ Ինչքան էլ դա ծանր է, դաժան է, այո, պարտությունը թող ինձ լինի, բայց հաղթանակը պետքա ձերը լինի։ Որովհետեւ ես հավատում եմ, որ հայ ժողովուրդը իր բարեկեցության, անվտանգության, երջանկության համար պայքարում պիտի հաղթի։ Բոլոր են հաղթանակները, որ այս 30 տարվա ընթացքում մենք կրել ենք այդ հաղթանակները ժողովրդինն է, ձերն է, ձեզնից յուրաքանչյուրինն է, եւ այդ զրկանքները, որոնք դուք կրել եք այդ հաղթանակի ամենամեծ վկայությունն է։ Պարտությունները, որ կրել ենք մենք, այդ բոլոր պարտությունները ես վերցնում եմ ինձ։ Բայց ես ուզում եմ, սա ասում եմ ոչ թե որպես կարգախոս, ես ուզում եմ, որ այս ամեն ինչի արդյունքում մենք որոշենք մեր անելիքները, թե ինչ պետք է մենք անենք։ Այսօր տեսեք ինչ խնդիր կա։ 21-րդ դարում մեր գյուղացին միջև այսօր ինքը բախվում է կարկուտի, ցրտահարության, ամենատարբեր բաների հետ։ 21-րդ դարում մարդիկ այլևս կարկուտը, ցրտահարությունը ընդհանրապես պրոբլեմ չեն։ Երաշտը, որովհետև 21-րդ դարում գյուղատնտեսության մեջ կա այնքան գիտելիք, որ մարդիկ ոչ թե մտածում են, թե իրանք ինչքան բերք պիտի ստանան տեսնեն, իրանք պլանավորում են, թե ինչքան բերք ստանան։ Եվ դա ունի մի անուն, ինտենսիվ գյուղատնտեսություն։ Եվ մեր խնդիրն է, որպեսզի մենք մեր երկրի վարելահողերի շատ մեծ մասը դնենք ինտենսիվ գյուղատնտեսության տրամաբանության ներքո։ Այսօր Արմավիրի մարզում կա շուրջ 40,000 հեկտար վարելահող։ 40,000 հեկտար վարելահողից 14,000 հեկտարը ընդհանրապես չի մշակվում։ Իսկ ընդհանրապես, եթե մենք նայենք հանրապետության վիճակագրությունը ջրվող հողերի, ոռոգվող հողերի, մեր հանրապետության հողերի 74%-ը չի ոռոգվում, այսինքն անջրդի է, պատկերացնում եք 74%-ը։ Մեր եթե այս նույն վիճակագրությունը հələ Արմավիրի մարզի միջայլոց ամենաքիչ չմշակվող հող ունեցող մարզերից է։ Եթե չեմ սխալվում, նույնիսկ ամենաքիչը։ Բայց եթե մենք վիճակագրությունը նայենք մեր երկրի մշակվող եւ չմշակվող հողերի, մենք ինչ վիճակագրություն ունենք։ Մեր երկրում 444,000 հեկտար վարելահող կա, այդ 444,000 հեկտարից 216,000 հեկտար, այսինքն 49% ընդհանրապես չի մշակվում։ Սա շատ կարևոր վիճակագրություն է, ինչ պետք է մենք անենք։ Եվ չի մշակվում նաև այն պատճառով, որ մեր երկրի այս հողերի 74%-ուն ջուր չի հասնում, ոռոգման ջուր չի հասնում։
Ինչ պետք է մենք անենք, մենք պետք է այս 216,000 հեկտարը դնենք մշակման եւ ոռոգման տակ։ Մենք խնդիր պետք է դնենք, որ մեր երկրում վարելահողին ջրի հասանելիության մակարդակը պետք է հասնի 90 եւ ավելի տոկոսի։ Մեր երկրում իմիջայլոց մենք շատ լարվում ենք գլոբալ ջերմացման հետ կապված, բայց մեր երկրում ջրի պրոբլեմ չկա։ Մեր երկրում կա ջրի կուտակման պրոբլեմ։ Ամեն տարի մեր լեռներում 7 միլիարդ խորանարդ մետր ջուր է ձևավորվում, գնում է լցվում է գետերը։ Եվ մենք, եթե այդ ջրերը կուտակենք, մեր երկրում այս վիճակագրությունը չի լինի։ Մեր երկրում չի լինի 216,000 հեկտար չմշակվող հող։ Մեր երկրում ընդհանրապես չպետք է լինի չմշակվող հող։ Այս հողերը պետք է մշակվեն, բայց այդ ամբողջ ջուրը մենք մեր հողի համար պիտի չօգտագործենք, որովհետև մենք ավանդական ոռոգումից պետք է անցնենք կաթիլային ոռոգման։ Այդ մնացած ջրերը հիմա շատ է խոսվում այն մասին, որ ջուրը 21-րդ դարի նավթն է։ Հիմա ես կխոսեմ այն մասին, որ մենք 21-րդ դարի երկու ամենակարևոր նավթերից շատ հարուստ ենք։ Մեր բարդույթները միշտ ձևավորվել են նրանից, որ մենք նավթ չունենք։ Հիմա դարը փոխվում է։ Մենք հիմա երկու ամենակարևոր նավթը ունենք։ Մնում է, որ ճիշտ օգտագործենք այդ երկու ամենակարևոր նավթերը։ Ինչ նկատի ունեմ։ Մենք պետք է կաթիլային ոռոգումով անցնենք ավանդական ոռոգումից կաթիլային ոռոգման։ Իսկ մնացած ջուրը մենք պետք է այո, պետք է նաև ջրի արտահանման մեթոդներ մշակենք, ձևեր մշակենք, որովհետև աշխարհում ջրի դեֆիցիտը գնալով ավելի մեծանալու է։ Երկրորդը, ճիշտ է, մենք հիմա գյուղատնտեսական ապահովագրություն ենք մտցրել, որ կարկուտից, ցրտահարությունից ապահովագրություն ենք մտցնում։ Բայց մյուս կողմից մենք պետք է հակակարկտային ցանցերը այն ձևերում, այն դեպքերում, որ հնարավոր է, պետք է հակակարկտային ցանց լինի, որ մենք կարկուտից չվախենանք ընդհանրապես։ Որտեղ ամեն տարի մենք նույնիսկ կամ ցրտահարությունը կամ կարկուտը կամ մի բան մեզ համար պրոբլեմա ստեղծում։ Այս պետք է լինի մեր ճանապարհը եւ պետության ու կառավարության քաղաքականությունը պետք է լինի դա, որպեսզի դուք բոլորդ այն չարչարանքը, նույն չարչարանքը պետք է տեղի ունենա, բայց պետք է կրկնակի երակի քառակի անգամ ավել արդյունք բերի։ Իսկ սրա համար եմ ասում, պետք է մենք հաստատուն քայլերով անցում կատարենք դեպի ինտենսիվ գյուղատնտեսություն, հաստատուն քայլերով նաև պետք է մեր ճանապարհները այնպիսի հուսալի լինեն, հենց տեսեք Լարսում ինչա կատարվում այսօր։ Այսօր Լարսում 600 ավտոմեքենա կանգնած Հայաստանի Հանրապետության չի կարող անցնել, ինչի, որովհետև եղանակային պայմանները շատ վատն են։ Ճիշտ է, լուրեր կան, որ այնտեղ արհեստական խոչընդոտներ կան եւ այլն, հələ այդ արհեստական խոչընդոտներով զբաղվելը հեշտ է։ Բայց երբ որ ամբողջ երկրի տնտեսությունը ընդամենը մի ճանապարհի հույսին է, ընդամենը մի ճանապարհի հույսին է, որտեղ կարա քարաթափություն լինի, որտեղ կարա ձյուն գա, որտեղ կարա մեքենա փչանա կամ մեքենա վթար տեղի ունենա ու շաբաթներով չէ, օրերով փակվի այդ ճանապարհը։ Եվ հետևաբար այո, այս նոր իրադրության մեջ մենք պետք է հաջորդ մեր խնդիրը դնենք, որ Հայաստանը պետք է ճանապարհներ ունենա, նոր ճանապարհներ ունենա, նոր կոմունիկացիաներ պետք է բացվեն։ Եվ ես ուզում եմ ձեզ ցույց տամ Հայաստանի գյուղատնտեսության զարգացման տեսլականի մասին ասի։ Ես ուզում եմ խոսեմ ընդհանրապես տնտեսության զարգացման տեսլականի մասին եւ ձեզ ուզում եմ մի գրաֆիկ ցույց տալ։ Այս գրաֆիկը վերջին 20 տարվա ընթացքում, 21 տարվա ընթացքում պղնձի միջազգային գներն են։ Այսինքն դուք տեսնում եք, որ պղնձի միջազգային գինը 2000 թվականից այս կողմ մոտավորապես 6-7 անգամ աճել է։ Հայաստանը պղնձի պաշարներով ամենահարուստ երկրներից մեկն է աշխարհում։ Ամենահարուստ երկրներից մեկը։ Եվ շատերը ասում են, որ պղինձը երկրորդ նավթն է 21-րդ դարի։ Եվ ակնհայտ է, որ պղնձի գները
21-րդ դարում լինելու են չափազանց բարձր, որովհետև էլեկտրոմոբիլների մեջ ամենաշատը օգտագործվում է, ամենակարևոր կոմպոնենտներից մեկը, որ օգտագործվում է շարժիչների մեջ, պղինձն է։ Բայց մենք նույնիսկ այդ հարստությունը, ինչպես ջուրը, այնպես էլ պղինձը մենք չենք կարողանում ամբողջությամբ օգտագործել, որովհետև մենք այսօր հանքաքար ենք արտահանում հիմնականում։ Բայց մենք պետք է խնդիր դնենք, որպեսզի Հայաստանում սահմանափակենք արդյունքում միջնաժամկետ հեռանկարում ընդհանրապես արգելենք հանքաքարի արտահանումը եւ Հայաստանից հնարավոր լինի արտահանել միայն պղնձի պատրաստի արտադրանք։ Իսկ սրա համար ինչա պետք մեզ։ Սրա համար մեզ պետք է երկաթուղի։ Ինչի է պետք երկաթուղի, որովհետեւ պղնձի ձուլման համար ընթացքում ձևավորվում է մեծ քանակի ծծմբական թթու, որը երկրից արտահանել, դուրս բերել, չենք կարող մենք այդ ծծմբական թթուն կուտակել։ Ինքը նույնպես ապրանք է, իսկ իր արտահանման համար պարտադիր պետք է երկաթուղի։ Եթե Հայաստանում լինում է պղնձի ջուրարան, սա ինչ է նշանակում, որ գնացել են Գավառ, ժողովուրդը ինչ էր ասում էր այ Գավառի կաբելի գործարանը պետք է աշխատացնել։ Գավառի կաբելի գործարանը հնարավոր չի աշխատացնել առանց երկաթուղու եւ հնարավոր չի աշխատացնել առանց պղնձի։ Երբ որ մենք ունենանք երկաթուղի եւ երբ որ մենք ունենանք պղինձ որպես մետաղ, որպես հումք, ոչ թե հանքաքար, անխուսափելիորեն մեր հաջորդ խնդիրը պետք է անի, որ այդ պղինձը Հայաստանում այնքան մշակվի, այնքան աշխատատեղ ստեղծի, որ այո Գավառինն էլ աշխատի, մյուս տեղերի նոր գործարաններ բացվեն, եւ սա պետք է լինի մեր պատկերացումը։ Եվ հետեւաբար, եթե զիդ պատերազմյան շրջանում մեզ հաջողվի հասնել նրան, որ երկաթուղիները բացվեն, սա նշանակում է, որ մենք կունենանք հնարավորություն մեր ունեցած 21-րդ դարի երկրորդ նավթը շատ արդյունավետ օգտագործել։ Բայց այստեղ մենք պետք է գնանք որոշակի լուծումների, որովհետև գիտեք, որ մեր երկաթուղիները մասնավորապես դեպի Իրան եւ դեպի Ռուսաստան անցնում են Ադրբեջանով։ Եվ մենք պետք է այստեղ հասկանանք, որ չի կարող լինել այնպես, որ մենք իրանց տարածքով ճանապարհ ստանան, իրանք մեր տարածքով ճանապարհ չստանան։ Եվ այստեղ մենք այո պետք է կայացնենք նաև որոշումներ, որ մենք փոխադարձաբար այդ ճանապարհներից պետք է օգտվենք։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ մենք տարածաշրջանի նկատմամբ մեր հայացքը, մեր դիտանկյունը որոշակի պետք է փոխենք։ Ես այդ բարդ նախադասությունը ասում եմ եւ իրոք այդ նախադասության շուրջ մենք պետք է մտածենք։ Այո, ասված է եւ գիտենք, որ մենք տարածաշրջանում ունենք թշնամիներ։ Բայց ի վերջո եկեք արձանագրենք, ինչքան մենք ենք համարում թշնամի, այնքան էլ մեզ են համարում թշնամի։ Էլի ինչքան մենք ենք շատ համարում թշնամի, մեզ այնքան շատ են համարում թշնամի։ Ինչքան մեզ շատ են թշնամի համարում, մենք այնքան ավելի շատ ենք թշնամի համարում։ Եվ մենք այս իրավիճակի մասին պետք է մտածենք։ Որովհետև մենք տարածաշրջանում պետք է ստեղծենք Հայաստանի շուրջ որոշակի բարենպաստ միջավայր։ Իսկ որպեսզի Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր կարողանանք ձևավորել, պետք է մենք էլ կարողանանք փոխել մեր դիտանկյունը տարածաշրջանի նկատմամբ, բայց տարածաշրջանն էլ պետք է փոխի իր դիտանկյունը մեր նկատմամբ։ Եվ այստեղ առաջնային հարց է գալիս անվտանգության հարցը։ Գիտեք ըստ էության, երբ որ ես ասում եմ 30 տարվա ընթացքում դուք բոլոր զոհողությունները արել եք, դուք այ բոլորդ, երեխեքը, մեծերը, տարիքավորները, բոլոր զոհողություններն արել եք հանուն անվտանգության։ Բայց մենք մի իրողության առաջ ենք կանգնած, որ մենք 30 տարի պատրաստվել էինք դիմակայել այն սպառնալիքները անվտանգային, որ գալիս են Ադրբեջանից։ Բայց մենք 2020 թվականին բախվեցինք մի իրավիճակի հետ, երբ որ Հայաստանի դեմ կռվում էին միանգամից Ադրբեջանը, Թուրքիան, վարձկանները, Պակիստանը։
Եվ սա էր իրողությունը, եւ սա ակնհայտ իրողություն է, եւ այլևս մենք պետք է հասկանանք, որ մեր անվտանգային մասշտաբները փոխվել են։ Եվ հետեւաբար մենք այդ անվտանգային սպառնալիքներին դիմակայելու նոր բանաձևեր պետք է գտնենք։ Եվ այդ անվտանգային սպառնալիքներին դիմակայելու ամենակարևոր բանաձևը իմ կարծիքով հայ-ռուսական համատեղ զորախումբն է, որը արդեն գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Դուք գիտեք, որ Հայաստանում գոյություն ունի համատեղ զորախումբ։ Եվ իմ կարծիքով մենք պետք է առաջիկա մեր անելիքներում, քննարկումներում, բանակցություններում մտածենք հայ-ռուսական համատեղ զորախումբը տարածաշրջանային անվտանգության կարևորագույն բաղադրիչ որպես ավելի ուժեղացնելու ուղղությամբ։ Բայց մյուս կողմից սա չի նշանակում, թե մենք պետք է անընդհատ պատրաստվենք նորանոր պատերազմների։ Ընդհակառակը, սա մենք պետք է օգտագործենք տարածաշրջանի նկատմամբ մեր դիտանկյունը փոխելու եւ տարածաշրջանին օգնելու համար, որ իրենք էլ մեր նկատմամբ իրենց դիտանկյունը փոխեն։ Եվ մենք պետք է այնպես անենք, որ այս ջերմոցները, որ ձեր բակերում կան, այդ ջերմոցները դառնան իրական բարեկեցություն երեխաների համար։ Գյուղատնտեսությունը, գիտեք, այստեղ գալուց առաջ ես մի այսպիսի տեղեկատվություն եմ հավաքել։ Օրինակ, եւ երեխաները պետք է հատկապես երեխաները դրա մասին իմանան։ Այսօր գիտեք, որ Հայաստանում կան բազմաթիվ ինտենսիվ այգիներ, որոնք այդ ինտենսիվ այգիներում ամենատարբեր մշակաբույսեր են աճացնում։ Ժողովուրդ, ուրեմն այդ բոլոր ինտենսիվ այգիներում կան խորհրդատուներ օտարերկրացի, որոնք օգնում են աճացնել ոնց է պետք մշակել այդ բույսերը։ Գրեթե բոլոր ինտենսիվ այգիները այդ լուրջ ընկերություններում կան օտարերկրացի խորհրդատուներ։ Եվ ես հետաքրքրվեցի, թե իրանք ինչքան աշխատավարձ են ստանում։ Երեք ինձ հաշվետվություն են բերել, կան դեպքեր, երբ որ խորհրդատուները մեկ օրվա աշխատանքի համար ստանում են 1000 կամ 2000 եվրո։ Մեկ օրվա աշխատանքի համար, պատկերացնում եք։ Ես այդ որ թղթերը բերեցին, ասացի դուք համոզված եք, որ այս տեղեկատվությունը ճիշտ է։ Նրանք մասնագիտությամբ գյուղատնտես են, ագրոնոմ։ Բայց նրանք օրվա համար ստանում են 2000 եվրո, 1000 եվրո, 1500 եվրո եւ տարվա ընթացքում իմիջայլոց մի ընկերության հետ աշխատում են 15-20 օր։ Այն մնացած 365 օրը, այսինքն մնացած մի քիչ պետք է խանել, հանած 12, աշխատում են ուրիշ ընկերությունների հետ եւ օրը ստանում են 1500-2000 եվրո։ Երեխեքը պետք է իմանան դրա մասին, բայց ինչի են օտար երկրա, ինչի են դրսից բերում այդ մասնագետներին, որովհետև Հայաստանում մասնագետի պրոբլեմ կա, ժողովուրդ։ Եվ հաջորդ ուղղությունը, որի մասին մենք մտածում ենք, այդ կրթությունն է։ Որովհետև մինչև կրթության հարցը չլուծենք, դպրոցից սկսած համալսարաններով ավարտած, մենք այդ հարցերը չենք լուծելու։ Մենք պետք է հիմա այս երեխեն, որ ինձ լսում է, որ ինքը իր առաջ խնդիր դնի, որ դառնա այդպիսի ագրոնոմ, որը օրը ստանում է 2000 եվրո, ինքը շատ մեծ դժվարությունների կհանդիպի, շատ մեծ դժվարությունների։ Եվ այդ իր դժվարությունները հաղթահարելու համար առաջին քայլը, որ մենք անում ենք, այդ ուսուցիչների որակավորումը եւ բարձր աշխատավարձը ապահովելն է։ Ես այդ ծրագրի մասին ասել եմ։ Այս տարվա նոյեմբերից Հայաստանի այն ուսուցիչների աշխատավարձը իմիջայլոց բանի առարկաների ցանկ կա, ովքեր կանցնեն ատեստավորում, մայիսից դիմումները ընդունվելու են, մինչև նոյեմբեր ատեստավորման գործընթացը տեղի ունենալու եւ այն ուսուցիչները հայոց լեզու, գրականություն, ֆիզիկա, մաթեմատիկա, քիմիա, հայոց պատմություն եւ էլի 7 առարկաներից ենք սկսում,
ովքեր այդ որակավորման գործընթացը կանցնենք, նոյեմբերից իրենց աշխատավարձը 50%-ով, 30-ից 50%-ով կբարձրանա։ Նայած թե ինչ միավորներ կհավաքեն, բայց սրանով պատմությունը չի ավարտվում։ Առաջիկայում մենք կընդունենք նաև անպատասխան օրենսդրություն, որ նախ այս որակավորումը անցած ուսուցիչները հետագայում իրենց աշխատանքի ընթացքում էլի որոշակի մեխանիզմներով կստանան կրեդիտներ, միավորներ կստանան իրենց աշխատանքի համար, կախված նաև իրենց աշակերտների բերած իրական արդյունքներով, ոչ թե մատյանում եւ օրագրում գրած բաներով, գնահատականներով, այլ իրական արդյունքներով։ Նրանք միավորներ կստանան եւ այդ մեխանիզմով ուսուցչի աշխատավարձը անկախ կառավարության որոշումներից անընդհատ աճելու է, բայց աճելու է այն ուսուցչի աշխատավարձը, ով ապացուցել է իր բարձր որակավորումը։ Իսկ այն ուսուցիչներին, ովքեր իրենց բարձր որակավորումը չեն կարողանալու ապահովեն, հաստատեն, մենք այդ ուսուցիչներին կամ կօգնենք, որ իրանք իրենց մասնագիտական պատրաստությունը բարձրացնեն, կամ էլ կօգնենք, որպեսզի նրանք վերավորակավորվեն եւ այլ աշխատանքի անցնեն։ Եվ այսպես մի քանի տարվա ընթացքում մենք համոզված կլինենք, որ մեր դպրոց 3-4 տարվա ընթացքում մեր դպրոց մտնում են միայն բարձր որակավորում ունեցող ուսուցիչներ, որոնք արդեն ստանում են ոչ թե այսօր գիտեք, որ Հայաստանում ուսուցիչ կա, որ ստանում է 30,000 դրամ աշխատավարձ։ 30,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցչին ինչ գիտելիք էլ ունենա, այդ մարդը մենակ իր կենցաղային դարդերից այնքան կշեղվի, պատկերացնում ես երեխան նայում, հիշում է, վայ երեխես կոշիկ չունի, վայ այն մի բան է, այն մի հոսանքի փողը եւ այլն։ Ինքը արդեն նույնիսկ ամենալավ ուսուցիչը այս իրավիճակում շեղվում է բուն դասապրոցեսից։ Հաջորդ խնդիրը կա։ Ես էլի քանի անդրադարձա, մենք այսօր տասնյակ տարիներով չենք կարողանում լուծել հեռավոր գյուղերի ուսումնառության խնդիրը։ Մենք հիմա երկու մեխանիզմ ենք արդեն ներդրում հեռավոր, այն գիտեք, որ գյուղեր կան, որտեղ ուսուցիչներ կան, որ միանգամից համ ֆիզկուլտուրա են պարապում, համ ֆիզիկա, համ քիմիա, համ անգլերեն, համ ֆրանսերեն, որտեղ կադրեր չկան։ Հիմա մենք ներդնում ենք նաև հեռավար ուսուցման ծրագիրը, որ բարձր որակավորում ունեցող ուսուցիչները հեռավար կապով միավորվում են այդ հեռու դպրոցների հետ եւ դաս են վարում այդ երեխաների հետ եւ սա էլ լրացուցիչ բնականաբար աշխատավարձ է բերում։ Մենք ուրիշ մեխանիզմ ենք մտածում, մենք մտածում ենք այդ կարգի հեռավոր դպրոցներում, հեռավոր գյուղերի դպրոցների կրթական ցիկլը մի քիչ տեղաշարժենք, այսինքն նրանց մոտ դասերը մի քիչ ավելի ուշ սկսեն եւ ավելի ուշ ավարտվեն, ինչի համար, որ օրինակ մենք ամառային արձակուրդների ժամանակ բարձր որակավորում ուսուցիչներին գործուղենք, ընդ որում հիմա գործուղման այդ նպաստները նույնպես բանեն արել, ավելացել են, որպեսզի գործուղենք, իրանք ասենք օրինակ քաղաքի Երևանի ուսուցիչը գնա մի ամիս իր ընտանիքով իր հանգիստը անցկացնի այդ գյուղում եւ նաեւ գնա մի քանի անգամ երեխեքին, որոնց հեռավար դասա տալիս, մի քանի անգամ էլ կենթանի շփում տեղի ունենա եւ այդ երեխաներին ներգրավի։ Այս ձևով եւ նաեւ չափարոշիչների հարցը լուծելով մենք այս երեխեքի ապագայի առաջին խնդիրը պետք է լուծենք։ Եվ երկրորդ նախագիծը, քանի որ կրթության մասին խոսեցի, կներեք, ես չգիտեմ, հետաքրքիր է ընդհանրապես այս թեման։ Հաջորդը ինչ ենք ուզում անենք, այսպիսի մի նախագիծ կա։ Գիտեք, որ մեր բուհերում կան բազմաթիվ պրոբլեմներ։ Այդ պրոբլեմները կապված են եւ ֆիզիկական ենթակառուցվածքի հետ, եւ կապված են բովանդակության հետ։ Եվ մենք ունենք այսպիսի գաղափար, որ Երևան քաղաքից բոլոր կամ եթե ոչ բոլոր առնվազն բուհերի մեծամասնությունը, քանի որ շենքերը գտնվում են կենտրոնում, այդ շենքերը հանենք վաճառքի, ձևավորված գումարներից Երևանից դուրս
կառուցենք քաղաք, որը կլինի բուհական ակադեմիական քաղաք, որտեղ կենտրոնացած կլինի մեր գիտական, դասախոսական պոտենցիալը, եւ այս երեխեքը այդ բարեփոխված դպրոցից հնարավորություն ունենան գնալ այդ բարեփոխված բուհական համակարգ։ Այսօր մեր բուհերում նույնիսկ ասում եմ բան չկա, շենքային պայմանները արդեն չեն համապատասխանում 21-րդ դարի չափանիշներին, որ այս երեխեքը գնան այնտեղ այդ կրթությունը ստանան եւ հնարավորություն ունենան, որ հենց Հայաստանում այդ այս գյուղերում ձեր բոլորի բարեկեցության մակարդակը իրանց 2000 եվրոանոց օրը խորհրդատվությամբ կարողանան օգնել ձեզ, մեզ բոլորից, որպեսզի մենք մեր բարեկեցությունը կարողանանք ստեղծել։ Ես ինչ եմ ասում սա, ես ուզում եմ, որ մենք պատերազմի հետևանքների այս իրադրությանը նույնպես նայենք, փորձենք նայել նաև ուրիշ հայացքով։ Ես այսօր գրում եմ եւ մեր բոլոր նահատակների 44-օրյա պատերազմի նահատակների գերեզմանների առաջ ծնկի եմ գալիս։ Եվ մենք մեր հարգանքի մեծագույն տուրքը պետք է մատուցենք, մենք ներողություն պետք է խնդրենք նրանցից, որ չկարողացանք նրանց կյանքը պահպանել եւ խնդրում եմ ես այդ ներողությունը, բայց ազգովին նրանց հիշատակի հարգելու ամենամեծ ձևը կլինի այն, եթե մենք ունենանք իսկապես բարեկեցիկ Հայաստան, իսկապես բարեկեցիկ Արցախ, իսկապես անվտանգ բարեկեցիկ եւ երջանիկ։ Ես այսօր ձեր գյուղի փողոցներով որ անցնում էի, ընդ որում մենակ ձեր մոտ չամբողջ Հայաստանն է տեն ժողովուրդ։ 21-րդ դարում ինչի պիտի մենք ունենանք փողոցներ, որոնք դեռևս կամ ասֆալտապատված չեն կամ սալիկապատված չեն։ Սա մեզ պետք է ազդակ լինի, որ մենք երևի այնուամենայնիվ ինչ որ բան սխալ ենք արել եւ մենք առաջինը պետք է մեր սխալները ուղղենք։ Բայց ես ուզում եմ ձեզ հետ խոսել նաև յետ պատերազմյան մի շատ կարևոր ձեռքբերման մասին։ Նոյեմբերի 9-ից հետո դուք գիտեք ինչ իրադարձություններ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եղել են հարձակումներ, եղել է ընդհուպ բաց հրապարակային ահաբեկչության քարոզ, եղել է ամենասուր եւ կշարունակում ամենալ ատելության խոսք, եղել է շատ էմոցիոնալ վիճակ եւ ըստ էության արդեն 5-րդ ամիսը այս իրավիճակը շարունակվում է, բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա, որը կարծում եմ աննախադեպ է համաշխարհային պատմության մեջ։ Այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունում այս համատեքստում մի հատ կրակոց չի հնչել, մի հատ։ Դուք պատկերացնում եք, մենք այս ամեն ինչի միջով անցել ենք ու մի հատ կրակոց մինչև այսօր չի հնչել։ Սենց բան աշխարհի ոչ մի երկրում չէր կարող լինել եւ չի եղել։ Եվ ես ուզում եմ ասել, որ սա առաջին հերթին մեր ժողովրդի ձեռքբերումն է, որովհետև բոլոր պոտենցիալ կրակողները գիտեին, որ ժողովուրդը դա չի ների եւ ժողովուրդը դա չի հանդուրժի։ Ընդ որում կարող էին կրակել, հա, ընդ որում պատերազմից հետո մարդկանց ձեռքը անվերահսկելի քանակությամբ զենք զինամթերք կար։ Բայց ես փաստի հետ ուզում եմ, այս փաստը ուրիշ մեկնաբանություն էլ ունի։ Պատերազմի ամսի 9-ից հետո գիտեք, ընդդիմության հիմնական մեղադրանքը ինձ ուղղված հետևյալն է, որ ես ինչ-որ դավաճանական գործարքի եմ գնացել։ Առնվազն տրամաբանորեն կարելի է այս հարցի պատասխանը գտնել, չէ, որտեղ ասում են, հա, ծախել է, գնացել է այնտեղ 5 միլիարդ, 4.5, 3.5, չէ, բայց ես ուրիշ հարց եմ տալիս։ Եկեք տրամաբանորեն նայենք։ Պատերազմի ընթացքում ին որոշմամբ Հայաստանի ժողովրդին մարդկանց ընդդիմության այդ թվում
ահռելի քանակությամբ զենքա բաժանվե իմ որոշմամբ ասել եմ ով պատրաստ է հանուն հայրենիքի զենք վերցնի բոլորը թող զենք վերցնեն երկրորդը ամբողջ իրավապահ համակարգը որի նպատակը պետք է լիներ կառավարությանը եւ իրավակարգը պահպան ամբողջը գործուղվել են առաջնագից բայց դավաճանության մեջ ներգրաված իշխանությունը կամ վարչապետը ասենք դավաճանությունը այդքան չի ֆայմում որ պոտենցիալ ընդդիմադիրներին զենք է բաժանում անվերահսկելի քանակությամբ ոստիկան նույնիսկ պետական պահպանության ծառայությունը որի գործառույթը իշխանության բարձրագույն ներկայացուցիչների անվտանգությունը ապահովելն է ՊՊՑ-ի 70%-ը գործուղված է եղել Սյունիքի անվտանգությունը ապահովելու բայց դավաճանությունը ենք անում առաջինը դավաճան ինչի մասին պետք է մտածի իր անձնական անվտանգության մասին պետք է մտածի բա ով որ պետք է անվտանգությունը ապահովի եւ պետք է մտածի որ սպառնալիք չստեղծի այսօր բոլոր ընդդիմադիրները ովքեր խոսում որը մեկը չի կարող ասի որ ինձ զենք չեն տվել որտեվ ես ընդդիմադիր ընդհակառակը բոլորին բաժանվել է ահռելի քանակությամբ զենք զինամթերք եւ այս առումով այդ զինամթերքի մի հսկայական մասը միջև այսօր չի էլ հետ հավաքվել կհավաքվի բայց ես ուզում եմ վերադառնալ որ այս պայմաններում այս 5 ամսվա ընթացքում Հայաստանում մի կրակոտ չի հնչել եւ սա մեր մեծագույն ձեռքբերումն է չէ կներեք համաձայն չեմ ես գիտեմ որ շատ դեպքերում դուք իշխանությունից պահանջել եք շատ կոշտ գործողություններ չէ հիմա գիտեք ինչ կներեք բան խնդրում եմ այլ կերպ չընկալեք հիմա կներեք հիմա առաջիկայում խորհրդարանական ընտրություններ են եթե կգնաք եւ ձեր մանդատը կվերահաստատեք այն ժամանակ այդ գործողությունների մասին կխոսենք բայց հիմա ես շատ եմ մտածել դրա մասին եւ շատ գոհ եմ նրանից որ մի կրակոտ չի ընչե Աստված չանի դուք պատկերացնում եք այդ պատերազմից հետո հանկարծ ներսում մենք մի զոհ ունենային դա ավելի մեծ խարան կլիներ մեր վրա շատ ավելի մեծ խարան կլիներ մեր վրա բայց ես էլի ուզում եմ ասել որ սա առաջին հերթին մեր ժողովրդի ձեռքբերումն է երկրորդ հերթին ուզում եմ բարձր գնահատել մեր իրավապահ մարմինների գործունեությունը ոստիկանության ազգային անվտանգության ծառայության պետական պահպանության ծառայության գործունեությունը որովհետև եղել են իրավիճակներ որ այո կարող էր իրավիճակը ընդհանրապես հսկողությունից դուրս գալ բայց այնուամենայնիվ մեզ իրար հետ հաջողվել է պահել իրադրությունը հսկողության տակ բայց ես ուզում եմ ասել նաև որ այս իրավիճակը նաև մեր ընդդիմության ձեռքբերումն է ինչ էլ ասենք շատ կարևոր է որ մենք այս պահերը շեշտենք եւ ես ուզում եմ նաև բարձր գնահատել ընդդիմության այդ մոտեցումը իհարկե շատ կարևոր է եղել որ ժողովրդի դիրքորոշումը հստակ է եղել շատ կարևոր է եղել որ իրավապահ համակարգի պահվածքը հստակ է եղել բայց կարևոր է եղել նաև որ ընդդիմությունը չնայած երբեմն ահաբեկչության ուղիղ կոչերին բայց այնուամենայնիվ մեր ընդդիմությունը նույնպես գծեր չի անցել եւ ես ուզում եմ բարձր գնահատեմ ընդդիմության նաև ընդդիմության այդ պահվածքը եւ ուզում եմ հույս ու համոզմունք հայտնել որ առաջիկայում մենք կգնանք այդ ճանապարհում Հայաստանում հոկտեմբերի 27-ների էջերը փակված են չի լինելու Հայաստանում հոկտեմբերի 27 Հայաստանում մարտի 1 չի լինելու այլևս այո Հայաստանը ժողովրդի իշխանության երկիր է եւ կներեք բոլոր հարցերի պատասխանը պետքա տա ժողովուրդը
բոլոր հարցերի պատասխանը պետք է տա ժողովուրդը եւ ժողովրդի ազատ կամ արտահայտմանը որևէ մեկը չպետք է փորձի խոչընդոտի առաջիկայում նշանակված է հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ ինչի մասին են այդ ընտրությունները ժողովուրդ այդ ընտրությունները դրա մասին է որ դուք պետք է որոշում կայացնեք անցյալի եւ ապագայի վերաբերյալ դուք պետք է գնահատական տակ անցյալին եւ դուք պետք է որոշում կայացնեք ապագայի վերաբերյալ եւ մենք այո առաջիկայում ես հրաժարական եմ տալու ապրիլին ինչու ոչ թե հրաժարական եմ տալու գնալու այլ հրաժարական եմ տալու որպեսզի տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ այդ ընթացքում շարունակելով լինել վարչապետի պարտականությունները կատարող Եթե դուք կվերահաստատեք ձեր մանդատը, ես մեր թիմը կշարունակենք ծառայել ձեզ շատ ավելի լավ, քան նախկինում։ Եթե չեք վերահաստատի, մենք խոնարհաբար իշխանությունը կփոխանցենք նրան, ում դուք կընտրեք։ Եթե դուք կընտրեք գելերին ձեր ընտրությունն է, մենք ինչ կարանք անենք։ Եվ որպես ամփոփում որ չի կարող այդպես լինել, չի կարող։ Ես այս ամեն ինչը դրա համար էի պատմում, որ չի կարող լինել։ Եվ որպես ամփոփում ուզում եմ ժողովուրդ ջան, ներողություն խնդրել այն բոլոր հիասթափությունների համար, որ այս ընթացքում մենք ձեզ պատճառել ենք։ Հավատացեք, դա մեզ համար ամենամեծ ցավն է եւ ամենամեծ խնդիրն է եւ ես հույս ունեմ որ դուք իսկապես մեզ կներեք եւ եթե մեզ տակ նոր շանս մենք խոնարհաբար կծառայենք ձեզ մենք սխալվել ենք շատ հարցերում բայց մենք ձեզ չենք խաբել այդ մի բանում կարող եք վստահ լինել եւ դա պատճառը իմիջայլոց որ մենք այսքանից հետո դեռ կարողանում ենք ձեր առաջ կանգնել ձեր աչքերի մեջ նայել եւ խոսել եւ դուք էլ դեռ լսում եք շնորհակալ եմ ես ձեզ դրա համար շնորհակալ եմ ձեզ դրա համար եւ ուրեմն սիրում եմ բոլորիդ հպարտանում եմ բոլորով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ դուք կհաղթեք մենք բոլոր պարտությունները մեզ բոլոր հաղթանակները ժողովրդին սա պիտի լինի մեր քաղաքական առաքելությունը եւ մենք պետք է կարողանանք ապահովել խաղաղությունը, անվտանգությունը, երջանկությունն ու բարեկեցությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ինչպես ես իմ ելույթում փորձեցի հենց դա նկարագրել մանրամասն։ Շնորհակալ եմ շատ ժողովուրդ ջան, խոնարհվում եմ բոլորիդ։